Սույն նախագծի 10-րդ հոդվածի համաձայն հանձնաժողովի անդամի պաշտոնում թեկնածուների ընտրության համար ազգային ժողովի նախագահ կողմից ձևավորվում է մրցութային խորհուրդ։ Խորհրդի կազմը ժամանակը, քանի որ ըստ էության կարող չէի դիքել, ամբողջությամբ չթվարկեմ, դուք ինքներդ թվարկեցիք։ Հաշվի առնելով այդ կարևոր հանձնաժողովի գործառույթները եւ լիազորությունները, չեք կարծում, որ հանձնաժողովի աշխատանքներում օրինակի համար կարելի էր առաջարկել ընդդիմության նաև ներկայացուցիչները, որպեսզի լինեն, քանի որ պարբերաբար մենք խոսում ենք սահմանարական փոփոխություններից հետո խորհրդարանի դերի բարձրացման, ընդդիմադիր դաշտում գործառույթների եւ լիազորությունների բարձրացման, եւ կարծում եմ, որ այս կարևորագույն գործընթացում կարելի էր նաեւ նման հնարավորություններ ընձեռնել ընդդիմադիր երկու խմբակցության ներկայացուցիչներ ունենալու պարագայում։ Եւ երկրորդ հարցս, օրենքի նախագծի անցումային եւ երիտասարդ դրույթների 42-րդ հոդվածի 3-րդ մասը սահմանում է ԱԺ-ն հանձնաժողովի առաջին կազմի 3 անդամների նշանակում է 6, իսկ 2 անդամներին 4 տարի ժամկետով, սակայն սույն նախագծի հոդվածի 9-րդ մասը սահմանում է հանձնաժողովի անդամները նշանակվում են ԱԺ-ի կողմից падգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնության։ Սույն օրենքի 10 եւ 14-րդ հոդվածներով սահմանված կարգով 6 տարի ժամկետով։ Ուստի սույն օրենքի նախագծում չի սահմանվում, թե ինչ սկզբունքով պետք է խորհուրդը հանձնաժողովի 3 այն թեկնածուներին ընտրեն, որոնք պետք է ԱԺ-ի կողմից նշանակվեն 6 տարի ժամկետով, մյուս 2-ը 4 տարի ժամկետով, եւ արդյոք չի հակասում 42-րդ հոդվածի 3-րդ մասը 9-րդ մասի հոդվածի 3-րդ մասի հետ։ Շնորհակալություն։ Սկսեմ վերջից, պարոն Էնֆիաջյան, շնորհակալություն։ Ոչ, չի հակասում, գիտեք ինչու, որովհետեւ ուրեմն օրենքի 9-րդ, 10-րդ եւ համապատասխանաբար 11-ից 14-րդ հոդվածները վերաբերում են առհասարակ այս հանձնաժողովի մարմինների ընտրության ժամկետին եւ կարգին։ 42-րդ հոդվածը, որ անցումային եւ եզրափակիչ դրույթներին է վերաբերում, վերաբերում է առաջին կազմի 3 անդամներին։ Ձեր հարցադրման մեջ շատ կարեւոր իրականում խնդիր բարձրացրեցիք, որը ես բնականաբար ժամանակի սողության պատճառով չէի կարող անդրադառնալ, բայց շնորհակալ եմ, որ հնչեցրեցիք, առանց թե ինչպես խորհրդարանը պիտի առաջին կազմի մասին եմ ես խոսում։ Սա առաջին կազմի մասին է, 6 տարի եւ 4 տարի։ Ինչու 6 տարի կամ 4 տարի, որովհետեւ շարունակականության ապահովման խնդիր է իրականում դրված եղել, իսկ ինչպես, եկեք մտածենք միասին։ Տարբերակ առաջին, մրցութային խորհուրդը ինքը կարող է այդպիսի առաջարկությամբ հանդես գալ, տարբերակ երկուս, խորհրդարանում քվեարկության արդյունքում, օրինակ, քվեարկության արդյունքում ըստ ձայների հարաբերակցության բաշխվի, որ 3 անդամը 6 տարի ձայների ստացած քանակի նկատի ունեմ, ով ավելի պակաս ձայներ է ստացած, ստացել, օրինակ, այդ 2-ը 4 տարի ժամկետով ընտրվեն։ Սա իրականում կարող է որպես մեխանիզմ աշխատել, եւ ես ֆիքսում եմ ձեր հարցադրումը, առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմում այդ փոփոխությունը կատարվելու է։ Հակասությունը նորից եմ կրկնում, այստեղ չկար, որովհետեւ մի դեպքում մենք խոսում ենք ընդհանուր կարգի մասին, երկրորդ դեպքում խոսում ենք առաջին կազմի մասին։ Ինչ վերաբերում է ձեր բարձրացրած առաջին հարցին, առաջին հարցի հետ կապված այսպիսի քննարկումների, թույլ տվեք ասել, գործընթաց, լավ, եղել է։ Այդպիսի քննարկումները ոչ միայն գոյության իրավունք ունեն, այլև լեգիտիմ ու իրավաչափ հնչեցման իրավունք ունեն, բայց ես պատահական չէր, որ իմ խոսքում մեջ բերեցի Ջակարտայի հայտարարությունը կամ մնացած այլ մեր կոնվենցիաները։ Այս մարմինների ձևավորման ժամանակ անչափ կարևորվում է դրանց ապաքաղաքական լինելու հանգամանքը։ Կարող ենք քննարկել իրար հետ ինչպիսի ընթացակարգով առաջադրեն, որ մարմինները կամ մարմիններից որին փոխենք, օրինակ, որպես, չգիտեմ, ընդդիմության ներկայացուցիչ օրինակ դառնա, բայց ընդդիմությանը ինքնին, ֆրակցիային ինքնին այդպիսի իրավազորություն տալը սկզբունքորեն, ես սա ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, որպես գործընկեր խոսքս ընդունեք եւ ոչ թե որպես իշխող կոալիցիայի ներկայացուցիչ, որը պիտի ասի պաշտպանի այն, ինչ գրված է, ոչ, ես ասում եմ մասնագիտական հարցադրման տեսանկյունից, այս մարմինների պարագայում ապա քաղաքական պիտի լինեն եւ քաղաքական աֆիլիացվածությունը հնարավորինս պետք է բացառել։ Քննարկենք այլ տարբերակներ, ի դեպ այն տարբերակը, որը մենք ենք առաջարկել, բաց մրցույթի։ Սա ողջունվել է թե հասարակական կազմակերպությունների կողմից, գոյություն ունեցող շատ տարբերակների միջից, որովհետև բավական բարդ է ապահովել իրականում մի արձագանքի կշարունակեմ, եթե կարձագանքի։ Պարոն Էնֆիաջյան,
Շնորհակալություն։ Ես ըստ էության, քանի որ դուք ինքներդ էլ ընդունում եք, որ առաջինից երկրորդ ընթերցման ռեժիմի ընթացքում այս ամեն ինչը պետք է վերանայել, նաև համավաս կարգով գրավոր ձևով իմ հարցը ավելի բովանդակալից ձևակերպած կներկայացնեմ։ Քանի որ ձեր միտքը ավարտվեց, բայց ըստ էության բովանդակային մասը հետևյալն էր, որ քաղաքական, ապակաղաքական պետք է գործառույթներով օժտված լինի խորհուրդը, ըստ էության էլի եմ ասում, հասարակական վստահելիությունը խորհրդի նկատմամբ ավելի մեծ կլինի, եթե ընդդիմության ներկայացուցիչները լինեն։ Եվ եթե մենք ընտրում ենք հասարակական սեկտորի նաև ներկայացուցիչների առկայությունը տվյալ խորհրդում, ես կարծում եմ ընդդիմադիր պատգամավորների ներկայությունը խորհրդի կարգավիճակը և վստահության շեմը կբարձրացնի և չի նվազեցնի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Էնֆիաջյան։ Ես ձեր որևէ քաղաքական ենթատեքստ ունեցող պնդում չեմ ուզում հերքել և այդ պնդումները, նորից եմ ասում, քաղաքական տեսանկյունից միգուցե ոչ միայն գոյության իրավունք ունեն, այլև ճշգրիտ են, բայց ես հարցին մոտենում եմ ոչ թե այս պահի դրությամբ նպատակահարմարության հարցադրման կարևորությունից, այլ ես հարցին մոտենում եմ իրականում մարմնի անկախության, մարմնի գործունեության երաշխիքների տեսանկյունից։ Հավատացնում եմ ձեզ, շատ դժվար է գտնել հաջողված երկրի փորձ, որտեղ ընդդիմությունը քաղաքական տեսանկյունից ներկայացված է այս մարմիններում։ Ես հասկանում եմ, դուք ինչ եք ասում, դրա համար հայտնեցի պատրաստակամություն, որևէ ձևաչափով հանրային վստահության էլեմենտի համար քննարկել որևէ տարբերակ։ Սա անկասկած չափազանց կարևոր է ինձ համար եւս, բայց քաղաքական տեսանկյունից ֆրակցիային նման իրավունք վերապահել, ես զերծ կմնայի այս փուլում։ Շնորհակալություն։